Nazi garaj. Ժորժը, տեսնում եք, որ միասին ենք լինում, համախմբված ենք լինում, մեր առջև նպատակ ենք դնում, իշքան անխոչընդոտ իրականացնում ենք։ Այս հենց պետքա շարունակենք։ Այսօր առավոտվանից քաղաքը ավտոերթերով, տարբեր անհանգստյան ակցիաներով, գրեթե ամբողջ մայրաքաղաքը ձեր շնորհիվ պարալիզացված է։ Մենք այսօր առաջին անգամ որոշեցինք նաև շրջափակել պետական շենքերից մեկը։ Այո, որոշեցինք շրջափակել քաղաքապետարանի շենքը, որովհետև քաղաքապետարանը քպան դարձրել է իր դուչանը։ Որովհետև մարդկանց հետապնդում են, ճնշում են իրենց Հայաստանի համար, սպառնում են հայ ավագներին մասնակցելու, և այդ կառույցը ծառայում է ոչ թե երևանցիների, այլ օրվա չարիքի իշխանության։ Հետևաբար մենք հերթով նման կառույցները շրջափակելու ենք, արգելափակելու ենք և հասնելու ենք նրան, որ երկրում ստեղծի լիարժեք երկիշխանություն։ Այսօր փակել ենք երկու ժամ, եթե իրենց խելքի չկա, նորմալ չդրսեւորեն, վաղը փակելու ենք 4 ժամ, մյուսները 6 ժամ ու մինչև հասնենք վերջնական շրջափակման։ Սիրելի երևակիցներ, այս օրերին մեր պայքարին զուգահեռ բուռն քայլեր և գործողությունները տեղի ունենում Սփյուռքում։ Մենք առաջին օրվանից հայտարարել ենք, որ սա համահայկական և համազգային դիմադրություն է։ Նիկոլ, տեսար, ոնց դիմավորեցին քեզ Նիդերլանդների մեր հայրենակիցները։ Ասեմ ի նացի, ողջ հայ ժողովուրդն է այդպես բնութագրում ու մտածում քո մասին։ Պարզապես դու Հայաստանում ման ես գալիս ավտոշարասյուներով, պաշտպանում ես ոստիկանական բազմաթիվ շերտերով և չես տեսնում մոտիկից ինչ է մտածում ժողովուրդը քո մասին։ Ժամանակ կար, փողոցում դիրք էիր բաժանում, մարդի ութին ծաղիկներ էիր նվիրում, հեծանիվ էիր քշում, արդեն տղա ես մտի ժողովրդի մեջ, և ողջ պերճանքը կզգաս ինչ է ասում ժողովուրդը քո մասին։ Սիրելի հայրենակիցներ, երեկ ես հայտարարել եմ, որ Նիկոլը այլևս չի ներկայացնում Հայաստանը և հայ ժողովուրդը։ Այսօր մեկ անգամ ևս դա ապացուցվեց։ Կրկին դիմում են պետական ծառայողներին, պետական համակարգի հանրային աշխատողներին։ Մի տրվեք դրանց սադրանքների և ճնշումների, տերիք մի տվեք այդ սպառնալի տերին, որ ձեզ աշխատանքից ազատելու է։ Դուք եք իրենց աշխատանքից ազատելու։ Այդ մարզպետների և նախարարների հաշված օրեր են մնացել։ Նիկոլը հիմա արտասահմանում է, առաջտո օրերին կրկին ինչ-որ այցեր կա, երեկ այդ մասի ես հայտարարել եմ, մեկ անգամ ևս ասում եմ, Նիկոլը հայ ժողովրդին ներկայացնելու որևէ մանդատ չունի։ Հետևաբար իր հետ այս օրերին ձեռք բերված որևէ պայմանավորվածություն ար ոչինչ է։ Սիրելի հայրենակիցներ, բոլոր նրանք,
ովքեր ուզում էին Հայաստանը թուրքացնել և տարակում էին այդ երազանքով, մենք պետք է հուսախապարեն, որոշներին էլ արդեն երազախապեն կարը։ Այս պայքարան կասելի է, Հայաստանը չի թուրքացնելու, Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չի լինելու։ Սիրելի հայրենակիցներ, այս օրերին մեր մեջ վերած հաստատներին, ասելիքին, պայքարին որևէ հակադրություն չկա բացառությամբ այն, որ մենք դեմ ենք խաղաղության օրակարգին։ Շարունակում են սրանք վախեցնել մեր ժողովրդին, որ եթե մենք չլինենք, պատերազմը լինելու։ Սրանք շարունակում են Ալիևով վախեցնել ձեզ։ Նիկոլի Բերչի հույսը Ալիևն է ու Ալիևի հետ պայմանավորված սադրանքը։ Ժորժան, չի լինելու։ Չի լինելու։ Մեզանից լավ խաղաղության գինը ոչ մեկ չգիտի։ Մենք շարունակ պայքարել ենք այդ խաղաղության համար, բայց խաղաղություն ունենալու համար պետք է ունենաս ուժեղ և մարտական բանակ։ Այո։ Պետք է խաղաղությունը պարտադրել։ Հետևաբար, տարբեր խոսակցություններ են պտտվում։ Այս ամբյոնից առիթից օգտվելով շատ հստակ հայտարարում եմ, որ մենք մեծապես կարևորում են ռուս խաղապահ զորքերի առաքելությունը Արցախում։ Ժորժան, մի շատ ցավոտ թեմայի մասին էլ պետք է խոսեմ, բայց պետք է խոսեմ, որպեսզի նրանց համար, ում դեռ այս իշխանության դեմքը հայտնի չի, ավելի պարզ դառնա։ Ուրեմն, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը իր հերթական զեկույցում առաջարկել է, որ Հայաստանում COVID-19-ի հետևանքով ավելցուկային մահերի վերաբերյալ տվյալները ուռճացված են։ Գիտեք ինչ է պարզվել։ Պարզվել է, որ այս սրիկաների կառավարությունը պատերազմում զոհված մեր տղաներին ներկայացրել են որպես COVID-ից մահացածներ։ Սրանք սրիկայությանը չափ ու սահման չկա։ Ես են սրանք։ Սրանք չունեն սրբություն, չունեն հայրենիք, չունեն որևէ կարմիր գիծ և ամեն ինչ փորձել են անել և անում են հանուն իրենց աթոռի։ Ժորժան, թույլ չեք տալու, սրանք բռնկելու են ու նայելու եք միասին։ Ժորժան, սրանք մտածում են, որ կհոգնենք, կհիասթափվենք, մի քանի օր կհավաքվենք, երկ կանենք, ցույց կանենք, վերջը կպառակվենք, տարբեր խոսակցություններ կգնանք տներով ու իրանք կշարունակեն հայրենիքը հասնել։ Ժորժան, չի լինելու, այս ազգը ոտքի է կանգնել, մենք ձեր յուրաքանչյուրի առջև պատասխանատվություն ունենք։ Ժոր, գնալու եք մինչև վերջ, հետ քայլ չկա, նահանջ չկա, հոգնել չկա։ Ուրեմն, վաղվա մեր ավելիքների մասին, առավոտվանից կրկին շարունակում ենք բողոքի առնազարության ակցիաները։ Ժոր, պետք է թիվը ավելացնենք։ Մեր ակցիաների քանակը և մասնակիցների թիվը պետք է ավելացնենք։ Սա յուրաքանչյուրիս խնդիրն է։ Այս օրերին դրա վրա ավելի ինտենսիվ պետք է աշխատենք։ Վաղը շարունակվում են ավտոերթերը, դուք տեսաք, այսօր ամբողջ քաղաքը կանգնեցրեցին։
Մի անհատապես մոտեցեք, ասեք ինչ անենք, ոնց անենք, ժողով, երկու, երեք մեքենա, հավաքվեք, կազմակերպեք, և ամեն մեկը առանձին երկ արեք. Երկրից հետո, քաղաքի տարբեր հակվածներում, կլինեն նորից ակցիաներ, իսկ 16:00-ին հավաքում ենք կրկի այս հրապարակում հերթական կարևոր գործը անելու։ Սիրելի այնակիցներ, այսօր հորից սկսած նաև այն ազատ ժամերին, որտեղ կոնկրետ քայլեր և գործողություններ չունեն, այս հրապարակի տարբեր հատվածում մեր հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչներ, բժիշկներ, մշակութային գործիչներ, տեղակատվական ոլորտի ներկայացուցիչներ, ուսուցիչներ, դասախոսներ, հատկացնելու ենք տեղեր առաջին այսօրը տեղի ունենալու մշակութային գործիչների մասնակցությամբ տարբեր թեմաների մեր ծրագրերի անելիքների մասին խոսելու։ Ակտիվ կարող եք ներգրավել, սա ևս մեկ հարթակ է մեր հայրենակիցներին, ոլորտի տարբեր ոլորտի ներկայացուցիչներին այս հարթակը տրամադրելու, ներգրավելու և մեր պայքարը ընդլայնելու։ Կրկին դիմում եմ Հայաստանի բոլոր քաղաքական ուժերին, մտավորականներին, ուսանողներին, դասախոսներին, զինվորականներին, սա բոլորի հարթակն է, եկեք մասնակցեք, մեր պայքարը ընդլայնենք և գնանք հաղթանակի։ Եվ վերջում, միություն պայքար! Ձեր ցավը տալու, լավ անելու։